բայց սա դեռ չի նշանակում, որ ընդդիմության վարկանիշն է ավելանում, ինչ պիտի արվի, որպեսզի իշխանություններից հիասթափված մարդիկ պատրաստ լինեն նաև գործողությունների, այդ թվում իշխանապողության գործընթացների մասնակցելու։ Դիք նախ մի փոքր ճշտում, որովհետև վարկանիշ ասվածը սովորաբար վերաբերում է քաղաքական գործիչներին և նրանց նկատմամբ եղած վստահությանը, բայց մենք տվյալ պարագայում գործ ունենք դավաճանական, դավադիր քաղաքականություն իրականացնող մարդկանց ճակերտավոր վարկանիշի հետ, իսկ դավադրությունը, դավաճանությունը վարկանիշ ունենալ չի կարող։ Ուղղակի մենք պետք է արձանագրենք, որ դեռևս կան փոքր թվով մարդիկ, ովքեր որ հավատում են դեռևս սրանց, և մեծ թվով մարդիկ, ովքեր վաղուց արդեն կորցրել են հավատը և նաև տեսնում ու հասկանում են, թե իրականում որն է սրանց գործողությունների և կարող քաղաքականության բուն նպատակը։ Եվ հենց այդ ելակետից ելնելով էլ մենք պետք է շարունակենք ընդդիմադիր բոլոր ուժերը, անկախ նրանից ինչ վարկանիշ ունեն, այնուամենայնիվ ընդդիմադիր բոլոր ուժերը պետք է շարունակեն հասարակության հետ աշխատել, բացահայտել բոլոր այն պրոբլեմները, սպառնալիքները, մարտահրավերները, որոնք այս դավադիր քաղաքականության ընթացքում սպառնում են Հայաստանի Հանրապետության և Արցախին, իհարկե տալով նաև լուծումներ։ Պարոն Զաքարյան, նշեցիք, որ կա մի հատված, որ հավատում է այս իշխանություններին, ի դեպ այդ հատվածը նաև հայաստանաբնակ քաղաքացիները չեն, մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների և Եվրամիության դեսպաններն են շատ հավատում այս իշխանությունների ներկայացրած ժողովրդավարությանը, ինչու են օրինակ արձանագրում, որ ժողովրդավարության մեջ մեծ առաջընթաց ունենք, բայց չեն արձանագրում, որ ունենք կալանավայրերում քաղաքական հետապնդման ենթարկվող քաղաքական գործիչների, հանրային տարբեր ներկայացուցիչների, դատավորներ, որոնք հետապնդվում են, ինչով եք պայմանավորում նրանց այս ոգևորությունը։ Ուրեմն ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները կամ Եվրոմիության անդամ երկրներն այնքան միամիտ են, որ հավատան Նիկոլի քաղաքականությանը կամ հավատան հայկական այլևս գոյություն չունեցող ժողովրդավարությանը, ուղղակի նրանք իրենց շահերի հետապնդողն են, և այստեղ մենք նրանցից նեղանալու կամ նրանց քննադատելու որևէ խնդիր չենք տեսնում։ Ես վստահ եմ, որ օրինակ Արմեն Հաշոյանը կալանավորվեր Ֆրանսիայում կամ Բելգիայում, ամբողջ Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները ամիջապես քաղբանտարկյալի հարցը հենց միանգամից որակումը կտային և կպահանջեին անմիջապես ազատ արձակել։ Այս պարագայում նրանք լռում են, և ոչ միայն Արմեն Հաշոյանը, այլ նաև բոլոր ընդդիմության բոլոր գործիչների, հայտնի ընդդիմադիրների, գործողությունների նկատմամբ իշխանության կողմից վարվող բռնաճնշումները, արևմուտքի շատ կազմակերպությունների և պետությունների նրանց դեսպանատների կողմից աչք է փակվում, զուտ մի նպատակով, որպեսզի Նիկոլին հնարավորություն տալ իրականացնել Հարավային Կովկասում աշխարհաքաղաքական գլոբալ խաղի իր դերը, որը ի սկզբանե Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերի դեմ է։ Եվ արևմուտքը չի էլ թաքցնում, ասելով, որ Արցախը պետք է Ադրբեջանի կազմում լինի, Նիկոլն էլ նույն բանն է ասում, հետո նույն արևմուտքում քննարկումներում հղում են անում Նիկոլին, ասելով, որ Նիկոլն է ասել, որ պետք է, այսինքն հստակ երևում է, թե ինչպես են օգտագործում այս իշխանություններ կոչվածներին, բնականաբար իրենց շահերի համար, որոնք գլոբալ շահեր են, որոնց ամենամեծ նպատակը Ռուսաստանի Դաշնության ազդեցությունը կամ նրա շահերը, տարածաշրջանային շահերն այստեղ չեզոքացնել և դուրս մղելն է։ Ձեր վերջին արձանագրումների համատեքստում կցանկանայի անդրադառնալ նաև Միացյալ Նահանգների, Հայաստան Միացյալ Նահանգների դեսպանի հայտարարություններին Ադրբեջանի կազմում Արցախահայության հնարավոր գոյատևման մասին, և նաև այսօր տեղեկություն էր տարածվել, որ կուլիսային պայմանավորվածությամբ պաստոր Արայք Հարությունյանը համաձայնել է երկխոսել Բաքվի հետ ըստ մամուլում շրջանառվող լուրերի, միայն Ռուսաստանի միջնորդությամբ, ասել է, թե հասկացել են, որ Արևմուտքը նրանց դրդում է ինտեգրման միայն բացառապես։ Նախ, ինչու է Միացյալ Նահանգները հետ կանգնում ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, իսկ ստանձնած այսպես պարտավորություններից կամ օբյեկտիվ լինելու այդ դերակատարումից, և արդյոք հնարավոր համարում եք երկխոսությունը Ռուսաստանի միջնորդությամբ, հաշվի առնելով նաև վերջին նամակագրությունը Արայիկ Հարությունյան, Վլադիմիր Պուտին, արդյոք նաև նամականու ժանրը իրենք արդարացնի այս պարագայում։
Տեսեք, ես առավել քան վստահ եմ, որ եթե Հայաստանի իշխանությունները շարունակեն Արցախի ինքնորոշման իրավունք, որը միջազգային իրավունք է, որը որևէ մեկը չի չեղարկել, ոչ մի տեղ չի չեղարկվել, և նաև Միսկի խմբի համանախագահության շրջանակում հետագա բանակցային գործընթացն առաջ տանել, վերցնել հասկանալի փաստարկներ, ցույց տալ միջազգային հանրությանը, որ Հայաստանը չի կարող օբյեկտիվ բանակցել, օբյեկտիվորեն չի կարող բանակցել ճնշման ազդեցության տակ, Ադրբեջանի շանտաժի և սպառնալիքների ազդեցության տակ, Թուրքիայի այսպես ակտիվ միջամտության ազդեցության տակ. Ես վստահ եմ, որ եթե Հայաստանի Հանրապետության իշխանություն կոչվածները ինքնորոշման իրավունքը առաջ մղեն, որպես բանակցային սկզբունքներից մեկը, Միացյալ Նահանգների դեսպանը և ընդհանրապես պաշտոնական Վաշինգտոնը, պաշտոնական Բրյուսելը և պաշտոնական Մոսկվան կկանգնեն Հայաստանի իշխանությունների կողքին, որովհետև դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների անելիքն է, եթե չեն անում, ուրեմն այլ պետություններից մենք նեղանալու ոչ մի իրավունք չունենք։ Վարդան Օսկանյանը կարծում է, որ հնարավոր է բեկում մտցնել իրավիճակում, հիմա այդ բեկումը ինչպես պիտի արվի այս վիճակում, այսքան մենք էլ ենք կարծում, դրա մասին բազմաթիվ անգամներ ասել ենք, շատ ավելի լայն հնարավորություններ են եղել անմիջապես պատերազմից հետո, եթե Նիկոլայ Ժարվեր և հնարավոր լիներ իշխանապողություն իրականացնել Հայաստանում սահունքերպով, խորհրդարանական մեխանիզմները դա թույլ են տալիս։ Հաջորդ հնարավորությունը մենք ունեցել ենք 21 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում, եթե սրանք ընտրությունները չկեղծեին և հնարավորություն տային ձևավորվել լայն կոնսոլիդացիա քաղաքական ուժերի և նոր կառավարությունը նոր իրավիճակներով պայմանավորված խնդիրը տաներ առաջ։ Սրանք ինչ արեցին, պատերազմից հետո ամբողջությամբ ավիրեցին բանակցային գործընթացն ու հայտնի սկզբունքները, այնինչ պատերազմից անմիջապես հետո նույն Միացյալ Նահանգները, նույն Ռուսաստանը, նույն Եվրոմիությունը հայտարարում էին, որ կարգավիճակի հարցը փակված չէ, այսինքն աշխարհը պատրաստ էր քննարկել այդ հարցը, սրանք չգնացին այդ ճանապարհով, իսկ բանից հետո 21 թվի ընտրություններից հետո ընդհանրապես հասցրեցին մի իրավիճակի, որ արդեն Հայաստանի տարածքներն են օկուպացված ռազմական բախումների միջոցով, և հիմա ընդհանրապես արդեն հայտարարում են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, իսկ սա նոնսենս է, հասկանում եք, սա միջազգային քաղաքականության մեջ դավադրությունների լավագույն օրինակն է, և մի պետություն ինքն իր դեմ անընդհատ դավադրություններ է գործում, ինքն իր շահերի դեմ անընդհատ ականներ է դնում և ինքն էլ հենց պայթում է այդ ականների վրա։ Վերջին հարցը, Արմեն Աշոտյանին որևէ մեկը այցելել է։ Արմեն Աշոտյանի մոտ այցելությունները սահմանափակված են, չեն թույլատրում նույնիսկ պատգամավորների այցելություններ, ընտանիքի անդամների այցելություններ, միայն փաստաբանների միջոցով է հնարավոր լինում իմանալ նրա վիճակի մասին, որպիսության մասին տեղեկատվություն։ Վստահ ենք, որ Արմենը ամուր իր պայքարում հաստատակամ, իր գաղափարների, իր հայացքների մեջ վճռական, և ոչինչ չի կարողանալու լրացնել ոչ Արմեն Աշոտյանին, ոչ մյուս կաղբանտարկյալներին, ոչ էլ բոլոր են պայքարող մարդկանց, ովքեր շատ լավ հասկանում են ինչի համար են խոսում, ինչի համար են պայքարում, և վաղը մյուս օրը յուրաքանչյուրը վստահ է լինելու, որ այս պայքարը իր կյանքի իմաստավորման տարիներից մեկն է լինելու։ Շնորհակալ եմ։